Հունվարի 13-ին ոստիկանության Կոտայքի բաժնի Գառնիի բաժանմունքում տեղեկություններ ստացվեցին, որ ողջաբերդ գյուղի բնակիչներից մեկը տանն ապոյնի զենգզինամթերք է պահում։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները խուզարկություն կատարեցին 33-ամյա տղամարդու տանը։ Հայտնաբերվեցին տարբեր տրամաչափի 1000-ից ավելի փամփուշտ, ինքնաձիգի կրակված պարկուչներ, ինքնաձիգի պահեստատուփեր, գործարանային համարներով RPG տիպի նռնականետներ, գործարանային համարով TOS տեսակ որսորդական հրացան, նախատեսված 12 մմ տրամաչափի փամփուշտներ կրակելու համար եւ այլն։ Հայտնաբերված նարգրավվել, փաթեթավորվել եւ ուղարկվել է դատաձգաբանական փորձաքննության։ Միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով. Thank you.